Son yerku harur yerkar kısan yerkar karasun yerku harur hisun hazar dram. Çişta erku harur hisun hazar çahke pınci amar. Yerku harur hisun hazar menak çahke pınci amar? Tatiklere paçamı araçı aprili yotna. Yes uzunum vur amen inç havur paça çilin. Kapit erkene zarti var to. Zarti toktegele prates nerdenen. İnçi amar ala. Vur yes çizgam te von sem çakke pınçin yerkar hisun hasar poktalis. Acı kes helok paytece galukat ka zartem. İz galhi prates den ala çıkan. Ջիգար, մի հատ հենց լայ։ Ես ես դեմքով գնամ 250 000 տամ ծաղի կառնեմ, արա կագեմեն կնստի փոչիս։ Այդի կագեմեն 20 տարի ինչ լուծարել են, հիմա ԱԱԾ-ա։ Ճիշտ ԱԱԾ-ա, բայց կագեմեի պատվալը մնացել է։ Մեկեր ես ես ամեն ինչը չեմ պատկերացնում։ Չես պատկերացնում ծաղկե փունջ 250 000 դրամով։ Նախ եւ առաջ ես 250 000-ը չէի պատկերացնում։ Նոր հաշվեցու հավատացի, որ այդքան փող միանգամից կարա լինի։ Դե որ հավատացիր, բռնվի։ 200 000 դրամ մի շիշ ֆրանսական գինու համար։ Մեր ռոմանտիկ երեկոյի ժամանակ մենք միայն ֆրանսական գինի պատի խմենք։ Նա դաշվի։ Ջիգար, խղճա ինձ։ Ես ամբողջ իմ գիտակցված կյանքի ընթացքում 60 000-ից ավել չեմ հաշվել։ Դու ուզում ես, որ ես փող հաշվելու պիրիդաժիրովկայից մեռնեմ։ Լավ, կարաս չհաշվես, մեկը արդեն հաշված է։ Շարունակենք։ 40 000 բուրումնավետ մոմերի համար։ 80 000 եղնիկի մսի համար։ 60 000 արևա դարձային մրգերի համար։ Ինչ փորացա, հա։ 80 000 էկոլոգիապես մաքուր անձեր նոցիկների համար։ Ու հիշի աձիկ, այսօր երեկոյան ժամը 8-ին ռոմանտիկ ընտրիկը պետի պատրաստ լինի։ Ու չմորանաս լավ իրես քաղաքի ամենաբարձրակարգ մատուցողին, որ մեզ սպասարկի։ Իրա փողը ես երեկոյի վերջում կտամ։ Ոչ աշխար, հանարդար աշխար, 80 000 դրամ անձեռնոցիկների համար։ Ինչպես դու կարող ես վճարել 80 000 մի բարի համար, որի ուղագրությունն անգամ չգիտես։ Անձեռնոցիկ, ոչ թե անձեռնոցիկ, այ պետե ուշնիկ։ Հալալ ջան, այս աղճապակյա բաժակով ես կուզենայի ուրվագծել մի բյուրեղյա կենաց։ Զուլալ ջան, ես ուշադրությունս փոխում եմ քո ճարտարության հաճախականության վրա։ Այսօր ապրիլի 7-ն է, մեր սիրելի կանանց հերթական տոնը։ Օգտվելով առիթից, բայց չարետավորվելով, ես գավաթ եմ բարձրացնում այդ քնքուշ, հեզու կայտառ անձնավորությունների համար։ Քանի դեռ նրանք կան, մեր կյանքը նման է դրախտային այգու։ Չլինեն նրանք, մեր կյանքը նման կլինի կոմայգու։ Համաձայնությանը սալիկները ծպում են քո ժայռոտ ափերի վրա, իմ զուլալ աղբեր։ Մենք տղամարդիկս պետք է մեր ուսերին վերցնենք այդ դայլայլող ու կենսաթրթիր իակների հոգսերը մեռնեմ քեզ։ Քուրս, ինչ կար եկալ լրվար ստեղ։ Ի մարդ եմ սպասում։ Սկյուրիկ ջան, այսօր քո համար Արնո Բաբաջանյանի վիճահարույց արձանը չի, որ եկես թե մարդը սպասում։ Խնդրում եմ, դավայ էլ իստուց։ Լկտիներ։ Լկտինքերը կին է տա։ Իմի ջայլուց իրա տոնն է շնորավոր։ Ինչ էիր ասում, իմ զուլալ աղբեր։
ու մենք տղամարդիկս պետք է մեր ուսերին վերցնենք այդ դայլայլու քնքու շիակների հոգսերը։ Նրանց կյանքը լցնենք հարգանքով, ուշադրությամբ, անհակնկշությամբ, հավիտյան սիրով, մեռնեմ քեզ։ Ամեն։ Ով կհավատա, որ ես իմ ձեռքերում այսքան փող եմ բռնել։ Վարդան։ Չէ, Աջիկնա։ Ձերիդ մեջ ինչա, փող։ Հա, փողը։ Դու ես տպել։ Ոչ, կենտրոնական բանկը։ Քաղաքականություն ես մտել։ Ոչ, հոգիդ սատանային ես սախել։ Ես քեզ նոր ասեցի, Ջեմա, քաղաքականություն չեմ մտել։ Չնայած, եթե դաժե ծախածել լինեիր, այսքան չէր բռնի։ Այսքան բախ աշխարհքում ի՞նչ ա եղել, որ դու ու այդ գյոզալ տափոնով փողը նույն տեղում հայտնվեցիք։ Հանգստացի, Ջեմուլքին։ Ես Վարդանն ա տվել ապրիլի 7-ը նշելու համար։ Արա, ես ինչա ասում, ինչա հայտնում, ինչա հայտարարում։ Քեֆ ենք անելու։ Դու որ ապրիլի 7-ին ես քեֆ արել, որ հիմա անես։ Հետո չես տենց ասում, մենք Բերդում հայել նշում ենք, տելևիզոր, տուշոնկով պրազիչնի աբետ, ֆիլտր սիգարետ։ Աշկիս, այդ կլինի քո կյանքի ամենաճոխ ապրիլի 7-ը, որովհետև այս փողերը ուղղվելու են Մոնիկա Կիրակոսյանի նախ ամուսնական ապրիլի 7-ը անմոռանալի դարձնելուն։ Եղնիկի միս, թանկանոց գինի, արևադարձային մրգեր, էկոլոգիապես մաքուր անձեռոցիկներ նյով։ Հարկավորա զանգել, գները չշտել։ Ինձ թվում ա չկա 250 հազարանոց այնպիսի ծաղկե փունջ, որը հնարավոր չի լինի գնել նախ 230 հազարով։ Ազիկ։ Այո։ Դու գիտես, ինչի եմ ես 4 սրոկ նստել կանած գաղութում։ Նու, մոտարապես։ Չէ գիտես։ Ես նստել եմ կանանց գաղութ, որովհետև ես կին եմ։ Ու հիմա քեզ հարցնում եմ, ես կանանց տոնի կապակցությամբ մեզ ոչ մի բան չի հասնում, արա։ Փոքրիկ ճշգրտում, այս տոնը կոչվում է մայրության և գեղեցկության տոն, հետևաբար ոչ մի տրամաբանական կապ չեմ տեսնում քո և այս տոնի միջև։ Հետո չի, արա։ Բացատրեմ, որովհետև մայրական իրավունքներից քեզ զրկել ա պետությունը, իսկ գեղեցկությունից բնությունը։ Ես եկելի տղամարդիկդ, ինքեւ ուրախություններին, կնոջ մասին մեծ-մեծ կենացներ եք փրթում, իսկ հենց գալիս ա իրոք հարգելու պահը, ձեզ պահում եք խլուպիկների նման։ Հիշի բորունդուկ, չկան տգեղ կանայք, կան ազիկաբարո տղամարդիկ։ Ջեմուլքին, կներես ինձ։ Աշխատեց սենտիմենտը,
Բուրունդուկը ոնց որ ազդվեց։ Թող Աստված քեզ ների, Աձիկ։ Գարուն ծաղկում քելևեջ, աղբյուրներն եմ կարկաչում, սիրուց հարբած արընդ մեջ, թաթիկներն եմ կոպաչում։ Դրանից բխող հետևանքները ձայն են տալիս ու կանչում, բայց ես մեկա, թաթիկներն եմ կոպաչում։ Բրավիսիմո Վարդան, սա էր քո անակնկալը։ Ոչ, սա իմ անակնկալի պոետիկ մասն էր, իսկ նյութական մասը այսօր երեկոյան ժամը 8-ին։ Ինչ ռոմանտիկ ես դու, Վարդան։ Համար Սևան խորոված, բայց իմ սիրտը տարապած։ Ալո, բարև ձեզ։ Ձեզ մոտ կարող է 250,000-ի սահմաններում ծաղկե փունջ լինի։ Ոչ, պետք չէ հարակել։ Իսկ կարելի է ձեզ մի հարց տալ։ Կլինի, որ ես ձեզ 230,000 տամ, բայց դուք ինձ 250,000-ի ՀԴՄ տաք։ Չէ, ինչ եք խոսում, ցավը տանեմ։ Ուր այս տենց բախտ։ Ես հարկայինիս չեմ, ես սովորական բուժեղ պայր եմ։ Որտեղից սովորական բուժեղբորը 230,000? Այս կարող է ես էի հարկային զանգել։ Պրիվյատ մամուլքին։ Բարև անարժան։ Ինչ հետարքիր բան հյուրասիրեմ, չայ, կոֆե, պատանցուհ եմ։ Ինձ ուրիշ բանա հետաքրքիր, ես կամ բախ աշխարքում ինչ ա եղել, որ դու սկսել ես հետաքրքրվել 250,000-անոց ծաղկե փնջերով։ Մի անագստացիր մամուլ, աշխարը ոնց կամ բախ եղելա, տենց էլ մնացելա։ Վարդանը Մոնիկայի համար ուզում ան նախադեպ ապրիլի 7 կազմակերպի։ 250,000 միայն ծաղկե փնջի համար։ Եվ դա դեռ Այսբերգի երևացող մասն է։ Եղրիկի միս, ֆրանսական գինի, էկոլոգիապես մաքուր անձեռոցիկներ և այդ ամենը պրոֆեսիոնալ մատուցողի սպասարկմամբ։ Իսկ ձեր մայրիկին բնականաբար մոռացաք, չէ՞։ Վարդանը բնականաբար մոռացավ։ Բայց ես, տեսնելով այսքան գումարը, բնականաբար մոռացա ամեն ինչ։ Այսօր դասավորում էի գրապահարանը, և գիտես ինչ գտա Արկադի։ Հիշում ես այս նկարը։ Իհարկե, հայրիկը, մայրիկը, ես և մողեսը։ Իսկ հիշում ես, թե երբ ես նվիրել այն ինձ։ Այո, իհարկե, ես այն նվիրել եմ 4-րդ դասարանում, մարտի 8-ին։ Այո, դպրոցական տարիներին, երբ ապրիլի 7-ը դեռ մարտի 8-ին էր, ամեն մարտի 8-ին դու ինձ այսպիսի նկար էիր նվիրում, իսկ երբ դպրոցը ավարտեցիր, նվերները կտրվեցին։ Բայց ինչ ես այդպես ասում, մամուլ, ես ուսանողական տարիներին էլ էի նկարում այդ նկարները նվիրում քեզ, իսկ դու վերցնում չեղում էիր այդ նկարները ու ասում էիր, արդեն եկա էշես, մի քիչ արժեքավոր նվերների անցի։ Իսկ դու հետևեցիր իմ խորհրդին, դպրոցից հետո մինչև հիմա դու ոչինչ չես գնել ու չես նվիրել ինձ։ Մամ, բայց ես ինչ անեմ, որ նկարելը իմ մոտ ավելի լավ ա ստացվում, քան փող աշխատելը։ Այ, ես ռեստորանն է ասում, ման է։
Արամիկ, շատ հաճելի է, որ դու ինձ հրավիրել ես ռեստորան, բայց դպրոցականներին թողնում են ռեստորան։ Վարդան հոպարը այս դեպքում սովորաբար ասում է փոխին ուննած ու ավելացնում է։ Տարեցես, այս սեղան ազատ է։ Երիտասարդ, իսկ դու քան տարեկան եք։ Հավատացեք, դուք ավելի երիտասարդ եք։ Համեց։ Միթե ես դրան եմ արժանի։ Քանի անգամ գիշերներ եմ անցկացրել ձերան կողնումոտ։ Զրկել եմ ինձ կյանքի հաճույքներից, միայն թե դուք կուրս լինեք ու լավ հագնված։ Այս ձեռքերը, մոր ձեռքերը, ինչի էր ասես, որ չեն արել այս ձեռքերը։ Չնայածում ինչ եմ բացատրում։ Իմ ձեզանից ոչինչ հարկավոր չէ, ես կգնամ ու ինձ հետ կտանեմ քո որդիական սիրո վերջին ապացույցը։ Քնարեսիս մամուլքիմ։ Ես սովորական նոտար եմ, աստված թող քեզ ների արկածի։ Որ մի սիրիալի դերասան այսպես կխզարեր։ Մամուլքիմ, մեր ջեման իրավացի է, ապրիլի 7-ը բոլոր կանանց տոնն է։ Եվ շատ անարդար է, որ բոլոր սաքսերը արվում են Մոնիկայի համար։ Վարդան աստղապաշխական գումարներ է ծախսում Մոնիկայի ապրիլի 7-ի համար, իսկ մամուլն ու ջեման մնալու են առանց նվեր։ Մոր ձեռքերը փոխեց Մոնիկայի թաթիկների հետ։ Դա անարդար է, և ես անուղակի կերպով օգնում եմ այդ անարդարությանը։ Ինչի արեշցի աջիկը այդ տղեն, հա՞։ Ինչի արեշցի աջիկը մեխի գլուխ, հա՞։ Ոչ, արեշցի աջիկը պատվի տղայ, հա՞։ Եթե հիմա ծաղկե պուշտ է 250,000 չլինի, 150,000 լինի, պատվում ես։ Կամ ինչ անպայմանա, որ գինին լինի 200,000, 100,000-ը լրիվ ծովա։ Էկոլոգիապես մաքուր անձեռոցիկներ, մարդու հոգի պիտի էկոլոգիապես մաքուր լինի։ Ես նվել եմ Մամուլքինին, ես մեկն էլ ձեմային։ Մնաց 50,000։ Հելավ իմա ծաղկ է պուշնել, թող 150,000 չլինի, 20,000 լինի, զատը ինձ լավ կայցում արա։ Կամ գինու 200,000-ը որնա, 10,000-ը մնես գինի ճարեմ են, չտես Մոնիկան մատները հետը խմի։ Հելա, մի հատ լախրաբրեսի կոֆե խմեմ ու գնամ տուն։ Արամիկ։ Հապա, բարև, ծանոթացի, մեր դասարանի Մանենը։ Շատ հաճելի է, վաղուց եք նստած։ Չէ, արդեն պատրաստում ենք դուրս գանք, երիտասարդ մեր հաշիվը բերեք։ Հայ մամա ջան, 35,000 դրա։ Վայ մամա ջանը, դա մաքսիմում 15,000-ն է, իսկ 35,000-ը դա վայ հորսայևն է։ Ինչքան փող կամ օտոտարա։ 5,000։ Արամիկ, գրպանումըտ ընդամենը 5,000-ը ու դու ինձ ռեստորան ես հրավիրում։ Լավ, հոստեղ պատանդ չենք մնամ, իմ մոտ դպրոցի ֆոնդի փողերից կամ,
ես հիմա կփակեմ։ Բայց վաղը մի բան արեք ու այդ փողը հասցրեք։ Մի վարկան, աղջիկ ջան, ես երևի դու լավ ծանոթ չես, հա, Կարագյոզյանների կլանին։ Մեր համար 35,000-ը փող չի, փուչիկ։ 35,000-ով մենք մենակ հավաքարարին ենք նվեր առնում։ Հոպ։ Ալա։ Թող հիմա ծաղկե բունջը 20,000 չարժենա, արժենա 1,000։ Կանասենք ինչ անպայմանա, որ երնիկի մի սուրտ են։ Ես որ էլ թող ոչխարի մսով յոլա գնան։ Արա, մորացել է, մոմերը պետք է լինեին բուրումնավ հետ։ Շատ են ջոկելու, ես հոտը մոմերից հա գալիս, թե չէ։ Վարդան, դե գոնե հիմա ասեն ճանակնկալ ես պատրաստել։ Լավ, քանի որ անակնկալին մնացել են հաշված վարկյաններ ասեմ։ Այս դրան հետևում մեզ սպասում է հիանալի ռոմանտիկ ընթրիք, եղնիկի միս, ֆրանսիական գինի և արևադարձային մրգերի ասորտի։ Կամետ ինչ թիզիզությունա արևադարձային մրգեր։ Իսկ ծաղկե փնջի մասին էլ չեմ խոսում, ինքդ կտեսնես ու ինքնուրույն կասես։ Վարդան, ես արդեն անհամբերությունից վառվում եմ, արի մտնենք։ Շղդոն էի հեգնացող, շատ եք ջոկելու ես ֆրանսական գինիա, թե հայկական մաճար, ձիրի վենշինաներ։ Հնչեցու դրան զանգը թաթիկների պաշպճոցի ներքո։ Շնորհավոր ձեր ապրիլի 7-ը, մադմուազել։ Օհ, շնորհակալություն։ Տնական սեղան արդեն պատրաստ է, խնդրում եմ անցնել խահանոց։ Հոգիս չես գալիս։ Դա դիպները պաճեմ, դու գնա, ես եսա գալիս եմ։ Բաուրա քաղաքի լավագույն պրոֆեսիոնալ մատուցողը։ Մշու շատ եմ առախլապատ, հենա դեմդ կանգնածա։ Էսի է։ Այո, և ես գիտի ձեր բնավորության բոլոր նյուանսները, իզորոյի կատարել ձեր բոլոր քմաճույքները, ու հետո ջիգար խալխին պտի բերե հենա աղբերդ այդ փողը կաշխատի։ Իմիջանուց ինչքաներ նախատեսել մատուցողի գանարարի համար։ Դեմի էսքան։ Դե խալխին պտի տայր, հենա ինձ կտաս։ Մեր մեծերը մի հատ լավ խոսք ունեն։ Արա ոնց եմ ես քեզանից զզվում։ Արդի կեսիս ծանոթ հոտը։ Դե ես բուրումնավետ մոմերի հոտնա։ Բայց եսի մեր զուգարանի հոտնա։ Դե խանութում կային կիտրոնի, յասամանի և զուգարանի հոտով մոմեր։ Ես չգիտեմ ինչի կանգարա զուգարանի հոտի վրա։ Բա
ճաճը ուրա։ Մշու, շատ եմ առախլա պատմատ մուազել։ Հենա սեղանի վրա դրած ա։ Ջիգար, ես չգիտեմ, թե դեպքերը ոնց կզարգանան, բայց ամեն դեպքում հիշիր, հանգալը տատը տա։ Կներեք, մի քիչ ուշացմամբ, ձեր ապրիլի 7-ը շնորհավոր, ահա ձեր նվերները։ Ապրես, Ադիկ, դու իսկական տղամարդ ես։ Համաձայն եմ, հիանալի նվերներ են, շնորհակալություն տղաս, դու փիտեսքից երևում է, որ շատ թանկ ես վճարել։ Ավելի թանկ, քան դու պատկերացնում ես, մամուլ։ Քուրես, ինչ կարեք ալրվար ստեղ։ Ի մարդ եմ սպասում։ Խնդրեմ եմ դավայ ելիս դուց։ Լեղտիներ։ Լեղտին քերը դինդ է տա։ Շնորհավոր ձեր ապրիլի 7-ը, մադմուազել։ Օր, շնորհակալություն։ Տնական սեղան արդեն պատրաստ է, խնդրում եմ անցնել խահանոց։ Գարուն, ծաղկուն, ելևեջ, աղբյուրներն են կարկաչում, սիրուց հարբած արընդ մեջ, թաթիկներն եմ քո պաճում։